Պարոն, պետք է հավաքենք հարցը Պարոն Ավինին, անգամանքին, որ զոհված ինձանների հարազատների երաբլուրից մյուս դուշք իրարելով ոստիկանությունը հերացրեց, որպեսզի իշխանական վերնախավը և հարգանքի դոկմանտուցի։ Ես ձեր հարցի ձևակերպման հետ միայն համաձայն չեմ, բայց ոստիկանության ուժի կիրառմանը, ես էլ ինքս ես էլ եմ այդ կադրերը և լավ չեմ վերաբերվում և ես գիտեմ, որ ծառայողական քննություն է իրականացվում ոստիկանությունում և հուսով եմ, որ այն անձին ովքեր մեղավորեն, պետք է հրաժարական ներկայացնի։ Ես չեմ կարող մեկնաբանել, ով ինչ հրահանգով է գործել, բայց ես գիտեմ, որ կա ծառայողական քննություն և ես սպասեմ դրա ավարտին։ Չէ՞ որ պահանջ է դրվել նաև ոստիկանապետի հրաժարականի պաշտոնանության։ Տարբեր պահանջներ կարան տարբեր փոքր խմբեր ունենան, բայց ես կարծում եմ այն ինչ որ տեղի է ունեցել շատ բացասական երևույթ է և դատապարտելի է և կա քննություն, և կա քննություն, որը որ պետք է պարզի։ Գիտեք, հիմա ասենց մի փոքր եկեք բան նայեք, էլի հարցերին։ Միշտ, երբ որ կա խնդիր և կա սխալ, կարայինք սահմանադրությունում ունենայինք կետ, որ այո, մարդկանց պետք է գնդակահարել, բայց ամեն պատժին, ամեն այսպես ասած զանցանքին կամ հանցանքին հավապատասխան մակարդակի ես նորից եմ կրկնում, ես նշանակվել եմ Երևանի փող քաղաքապետ և բոլոր մնացած հարցերը, որ վերաբերում են ապագային կխոսենք։ Բայց հայտարարել եք, ձեր այդ աշխատանքը չի կարող համարվել, համարեք ես եմ այդ հարցը տալիս, ոչ թե ավագանու անդամները, ձեր այդ աշխատանքը այս ընթացքում փող քաղաքապետի, եթե լինեն նաև քուչիջերի լուծումներ, չեք կարող համարել, չկա այդ մտավախությունը, որ մարդիկ այդպես ընկալելու որ այն աշխատանքը, որ հիմա անելու եք, հետո ընտրությունների ժամանակ օգտագործվելու որպես PR քաղաքապետի տեխնատրի, այսքան ձեր։ Իմ աշխատանքը արվելու է, որպիսի Երևանում խնդիրները լուծումներ ստանան, իմ աշխատանքը արվելու է, որպիսի երևանցիները ապրեն այնպիսի քաղաքում, որի մասին, որ երազել են միշտ, իմ աշխատանքը միայն այդ ուղղվածությունն է ունենալու։ Ես աշխատելու եմ արդյունք ստանալու համար և այս փուլում որևէ այլ բանի մասին չեմ ուզում մտածել։ Պարոն Ավինյան, որոնք նշվում են առաջնահերթությունները և հրատապություններ պահանջարկությունները, որոնցը ես, ինչպես նշեցի, այն ոլորտներում, որոնք որ համակարգում եմ, այդ ոլորտների համապատասխան ներկայացուցիչների հետ քննարկում անպայման ունենալու եմ մոտ օրերս և առաջին հերթին իհարկե կենտրոնանալու եմ թաղապետարանների աշխատանքի վրա, որովհետև այդտեղ որոշակի, այսպես ասած, բաց ուղակ ես նկատել եմ քաղաքապետարանի և թաղապետարանի միջև և այդտեղ համակարգման և վերահսկման կարևոր աշխատանք կա իրականացնելու։ Ես նախկինում նշել եմ, որ հրավառությունների մասին գործող մեր կարգավորումները անտրամաբանական են, աղմուկի վերաբերյալ առհասարակ մեր քաղաքում շատ խնդիրներ կան և մարդիկ բողոքում են աղմուկից և իհարկե ամենակարևոր ոլորտներից մեկը կանաչապատումն է, իմ աշին բարեկարգման ոլորտում էական աշխատանքներ արվում են, դա պետք է ծավալները ավելացնենք և ավելի մի քիչ ստանդարտների գանք, այսինքն այն ինչ արվում է, օրինակ դպրոցը կառուցվել, չգիտեմ, 2021 թվականին coming shell տանիքը տարելա, դա նորմալ չի, այսինքն ստանդարտներում խնդիր կա։ Պահանջարանների մասին խնդրում եմ, իստատ մնաց, դուք ասացիք, որ պետք է արվի աշխատանք, բայց դա օրհասական խնդիր, այսինքն չի կարող սպասել, չի կարող կանաչապատումը կարող է սպասել, այո, ես կասեմ այն, որ թաղապետերի հետ արդեն ինտենսիվոր են աշխատանքը տարվում է, ապաստարանների վիճակը գնահատելու և այդ շենքի համապատասխան բնակիչներ նվազագույնը տեղեկացնելու, թե որտեղ է իրենց ապաստարանը և ինչով պետք է կահավորեն։ Այդ կան համապատասխան քանակի ապաստարաններ կամ ես հիմա չեմ ուզում դրա մասին։